Գիտեք, այո, շատ սամռկեցուցիչ դեպք է տեղի ունեցել, բոլորս էլ ցնցված ենք եւ անհավատալի է նույնիսկ նամանավանդ, երբ որ այդ տեսանյութն ես նայում, թե ինչպիսի սպանություն է տեղի ունեցել, գազանաբար, հա, կարելի ասել, հատուկ, ինչպես մարտաֆիլմերում է լինում նման բան, աչքով նայում ես, չես հավատում, որ կարող էր նման բան լինել։ Վոլոդյան շատ սիրված համայնքապետ էր, որտեվ տեսաք, որ անցած ընտրություններին ինքը մոտ 6500 ձայն էր ստացել եւ, այսպես ասած, տպավորիչ հաղթանակ էր տարել եւ այսօրվա նաեւ տեսանյութերը դիտելով տեսնում ես մարդիկ ինչքան են հուզված եւ ինչքան մեծ էր իր աջակցությունը տվյալ համայնքում, բայց իհարկե այդ կոնտեքստի մեջ ես չեմ ցանկանա, ի տարբերություն շատ ընդդիմադիրների, գիտեք ոնց հարցը դնել այսպես, որ ընդդիմադիր էր, թե ընդդիմադիր չէր։ Իմ համար, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ որպես կուսակցության նախագահ, հավասարաչափ ցավալի կլիներ յուրաքանչյուր համայնքապետի հետ տեղի ունեցածը։